Գյումրու համայն կապետարանը իդեմս համայնքի ղեկավար Վարդգես Սամսոնյանի դեպի առաջ բարեգործական հասարակական կազմակերպությունը իդեմս կազմակերպության համահիմնադիր Փիթր Աբաջյանի ընկել են համագործակցության հուշագիր, որով նախատեսվում է համագործակցել սոցիալ-կրթական եւ արտադրական ոլորտներում։ Գյումրու համայն կապետարանը պարտավորվում է հատկացնել անավարտ բազմաբնակարան շենք եւ օրենքով իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում աջակցելու օժանդակել հատկացված բազմաբնակարան շենքի լրակառուցման շինարարական աշխատանքներին եւ անդրադառնալ ժեշտ փաստաթղթերի դրամադրման գործընթացին։ Կազմակերպությունն իր հերթին պարտավորվում է ներդնել անդրաժեշտ ֆինանսական միջոցներ, լրակառուցել շենքը որպես սոցիալական բնակարաններ ու կառուցումից հետո այն վերադարձնել համայնքին։ Առաջին հարկը թողնվելու է ընկերությանը սոցիալ-կրթական ու արտադրական նպատակներով օգտագործելու համար։ Վարդգես Սամսոնյանը, ողջունելով ներկաներին, կարևորել է ծրագրի իրականացումը Գյումրիում, ապա խոսել դրա արդյունավետության, ծրագրի ընթացքի, առաջիկա անելիքների եւ մի շարք այլ հարցերի մասին։ Պարոն Աբաջյանը ասաց, տեղափոխվելու է, տեղադրվելու է եւ աշխատատեղեր է ստեղծվելու, որը մեր քաղաքի համար շատ կարեւոր է, եւ աշխատատեղ նաեւ բնակներից ձեռք ազատման եւ սոցիալական բնակարաններ մեր բնակիչները կարողանան գնալ եւ նորմալ պայմաններում, լավ պայմաններում ապրել, որի համար շատ շնորհակալ ենք նման նախաձեռնության համար։ Տարիների ընթացքում պարոն Աբաջյանը իրենց թիմով բազմաթիվ օգնություններ են իրականացրել Գյումրի քաղաքի համար։ Դոմիներից հրդենք ու դունների մեջ, նատարաների մեջ անցնենք, շատ ճիշտ նիպտեր ոտվոր, ու ես շատ ուրախ եմ, որ այսօր այդպես ուշակի կգրկենք, որ մեր խորձերը իրականհետ առաջ պիտի տանենք, համ այդ բնակարանին հարցերը կարանք լուծենք, համ աշխատանք դեղը կարանք լուծենք,